Արաջին դրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում՝ Տաղավարու Արթուր Աղավեկյանն է overlinezes։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի Պրահայում կայացած հանդիպման արդյունքներով հայտարարություն է ընդունվել։ Հայաստանն ու Ադրբեջանը հաստատել են իրենց հանձնարտությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը եւ 1991 թվականի Ալմաթայի հర్చակագրին, որոնց միջոցով երկու կողմերն ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատել են, որ դա հիմք կհանդիսանա ճանաչման ազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար եւ որ այդ հանձնաժողովների հաջորդ նիստը կկայանա Բրյուսելում մինչեւ հոկտեմբերի վերջ։ Հյուրաս դեմոկրատական այլընտրանք քաղաքացիական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցն նույնсиլո ողջունում շնորհակալություն որ մեզ մոտ եք։ Ես երեմ շնորհակալ։ Պարոն Սուրենյանց, մեկ կարևոր դիտարկում ունեմ ԵՎ-ից Հայաստանի սահմանի մշտադիտարկման համար ևրամիության դիտորդների արկայություն, տեղակայում եւ այլն։ Կարելի ասել, որ Պրահայի հանդիպման միակ նոր, հա, ձեռքբերումը հենց ի համ դիտորտների <Sýs> տեղակայումն է։ Սկզբունքորեն կարելի ասել, չնարցալի շերտերել կան այն ամենայինիվ, բայց ինչ վերաբերում է եվրոպական, քաղաքացիական առաքելությանը, ցավոք չտի այնտեղ գործունեության մեխանիզմ չենք տեսնում առնվազն այն, այն պատճառով, որ կողմերից մեկը, Ադրբեջանը, գործնականում վերապահումներով է ընդունել այդ առաքելության գործնությունը, այսինքն այդ առաքելությունը Ադրբեջանում գործնություն չի ծավալելու։ Ծավալելու է հայ ադրբեջանական ճամանին, կարճատև, կարծեմ երկու ամիս միջև այն էլ մեր ճամանից ներս։ Սա աստեվության շատ մասնակի մանդատ ունեցող մարա քարակելության մասին է խոսքը, որի գիրառական արձնավետության մասին առանջում դատողությունները անելն ենթարապես չեն կարող։ Ես մի քիչ դերավատ եմ այդ առակելության արցունավետության վերաբերյալ։ Նույնիսկ ինձ թվում է դա արվել է մի շտորթներից մեկի մագնոնի դեմքը բրկելու նպատակով, որովհետև գաղափարը կարծես թե նրաններ։ Իմոտ այդ ինձ մոտ այդպիսի տպավորությունն է։ Բացի այդ շատ կարևոր սկզբունքային խնդիր կա։ Եթե հաշվի առնենք, որ 3 ซาคารอฟัน รัสสตานի դաշնության անունից ըստույցի mm -hmm. քիսք հնադադապար էր վերաբերվել արեմեցյան միջնորդությանը համարելով ոչ հավասարակշիռ այստեղ կա ռիսկ նաև որ մրցակցային հարթակների միջև բախում կարող է լինել կամ հակադրություն որովհետև չմորանանք որ այն ու ամենայնիվ դելիմիտացիա դեմարկացիայի գործում ողի վրա շատ կոնկրետ գործիքակազմ ունի Ռուսաստանը, որի մասին մի քանի անգամ Պուտինը հայտարարել է, նույնիսկ վկայակոչելով, որ գլխավոր շտաբում գոյություն ունեն քարտեզներ։ Իսկու՞մ եկ այդ մասին նա մի քանի անգամ ասել է։ Դեթեւաբար այստեղ շատ կարևոր է արդյոք համադրվում են այս երկու հարթակների ջանքերը դելիմիտացիա, դեմարկացիայի գործընթացում, թե նրանց միջև լինելու է հակադրություն որտեվ եթե եղավ հակադրություն, շատ քիչ է հավանականությունը, որ այս քաղաքացիական առարկելությունը կարող է արցումավ այդ գործել։ Ա արդեն իսկ Ադրբեջանը մի շատ վտանգավոր թեզ է գեներացնում իր վերահսկողության տակ գտնվող զլմներում, որ Հայաստանը իր տարածքի հերավիրել Եվրամիության կամ Ֆրանսիայի ինչ իրեն գնահատում են հակառուսական կայլ, այսինքն parzer, որ Բաքուն արդեն մի մեծ դաշտ է ծածում Մոսկվայի հետ, հենց այս թեման է։ Սա ակնհայտ է ինձ համար, առանց իրենց ասելու էլ parzer, որ Ադրբեջանը ըստ էության կարևոր բաներ իր յուրօրակարքի կարևոր բավարարումներ ստացել է երեք Փրահայում եւ փորձելու է ինչ-որ բաներել ստանալ Մոսկվայում մանեվրով առավտրի դաշտ բացելով եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է առաջի կետին, այստեղ դրական աշնշտային է, որ ելակետ են թունվում 1991-ի ստատուս քվոն, սա նշանակում է, որ որպես կարմիր գիծ Հայաստանի տարածքային ամբողջականությունն իշխանությունը ապագա պայմանագրում ենթադրաբար հարգվելու է որտեվ սա շատ կարևոր շատ կարևոր արձանագրում է մյուս կողմից կան ռիսկեր, անկեղծ լինենք ու իլյուզիաներ չփայփայենք, ինչպես մեր նախորդ հանդիպման ժամանակ եմ ասել, որ ովևէ փաստաթուղ կամ պայմանագիրoverlineնըստ է լինելու հայկական կողմի համար, այստեղ խնդիրն այն է, ինչքանով մենք արդյունավետ կարող ենք չեզոքացնել նույնը វិញ իմի ծածածող հետ évանգները լրիվ բարենպաստ բաստաություն չի լինի ինչպես ասացի 91-ի ստատուս կվան ընդունելը դրական ըհը կարող են կազման դրել հիմա գամ ռիսկերի ըհը առաջին ռիսկը առաջին բացասական ավելի շուտ հանգամանքային է որ ինչպես տեսնում ենք ոչ մի կոչ պահանջ չկա ադրբեջանին օկուպացիայի հետ évանգները վերածնելու առումով ընդհանրապես այս քարակոմ հայտարությունում այդ նույնպես պետք է նշվեր հայտարարությունը կարծում եմ այո դա մեր դիվանագիտության պաստորեն ցախողումներից մեկն է համարենք որովհետեւ ստացվում է որ ադրբեջանը առնվազն երկու անգամ օկուպացրել է հայաստանի տարածներ անցյալ տարվա մայիսին եւ այս տարվա սեպտեմբերին իսկ գլխավոր հարցը արդյոք ադրբեջանը հեռանալու է հայաստանի տարածքից այո հեռանալու են թե ոչ Կամ երբ են հեռանալու, կամ այդ երբ գալու է, է, թե, թե ոչ։ Այսինքն անդրադարձ փաստա تخթում ամենայն դեպս չկա։ Սա մեկ ռիսկ։ Երկրորդը, եթե 91-ը տվի ստատուս քվոն ենք հիմք ընդունում, անսահբելի օրակարգ է գալու այսպես կոչված անկլավների խնդիրը, որովհետև 91-ին այդ ստատուս քվոն դա ենթադրում է։ Այլ խնդիրը որ այստեղ դիվանագիտական նպատակային աշխատանքի դաշտ է բացվում, ես կարծում եմ հայկական կողմը ամենից պետք է անի, որպեսզի ստատուս քվոն այս արձու պահպանվի, այսինքն ի՞նչ մնացել է մեր վերահսկողության տակ մնա մերը, -like ի՞նչ իրենցը համերա հավասար տարածքների մասն է այստեղ խոսքը։ Եվ երրորդ դարձալ մտահոգիշ բան, իհարկե ես անցած հաղորդման եւ ընդհանրապես ես այն գործիչներից մեկն եմ, որ շատ βαծայտ ասում է, որ Առ Լեռնային Ղարաբաղի անկախության օրակարգը մնացել է նոյեմբերի 9-ի փլատակների տակ եւ Հայաստանը հիմա չի կարող այդ ապնդել Ղարաբաղի անկախության օրակարգը, սա ես անկեղծորեն գլեր թե բոլոր իմ հաբարակային հարցազրույցներում ասում եմ։ Մյուս կողմից բայց ռիսկային է, որ այս փաստաթղթում հավանաբար նաեւ սրան հիմա վրա եթե պայմանագիրը կազմվի պայմանագրում հաշտակում չիննելու լեռնային Ղարաբաղի մասին։ Հիմա ասեմ ի՞նչ մասով։ Ստեփանակերտ-Բաքու դիալոգի մեխանիզմների մասով։ Ուհ։ Ես սրան մասին եմ խոսում ոչ թե կարգավիճակի։ Այսինքն Արցախի մասով բացը այս քարակոմ հանդիպումից այնուհետ շարունակում է պահպանվում։ Ուի, ես շատ մեծ մտահոգություն ունեմ, որ այդ բացը միջևերջ շարունակվելու է։ Եթե հիմա համաձայնության չեն reached, պայմանագրի ստորագրելու ճառավել éves չեն գալու։ Որտեւ սա շատ ավելի առանձգական փաստաթուղթ է, քան պայմանագիրը։ Պայմանագրում Ադրբեջանը շատ ավելի հետևողական կլինի իր օրակարքի արձում։ Տեսեք, անկախության օրակարքը ալևս այո անիրական է, բայց երկու խնդիր գոնե պետք է լուծվի։ Պետք է ապագա պայմանագրով մեխանիզմը հստակեցվի բաքվի եւ ստեփանագերտի դիալոգի եւ ի վերջո ամտանգության խնդիրը լուծվի այսինքն օրինակ ռուսական խաղապապ մանդատի հստակեցման կամ երկարաձգման այսպիսի խնդիրներն են ըլլի որը պայմանագրի ստորագրելուց հետո ադրբեջանը չհամարի որ ինչպես 3 ալիևներ ասում երբ ուզենք մեր քաղաքացիներն ենք բանակցենք mm -hmm. ադրբեջան Ղարաբաղի հայերի հետ ստանշանակում է որ կարող է նաեւ ճուզը մանավանդ նահստակ ասում եմ այս երրորդ երկրի գործը չի։ Սա նշանակում է, եթե հայկական դիվանագիտությունը այս ընթացքը շարունակվի եւ չկարողանա Ստեփանակերտ-Բաքու դիալոգի խնդիրը ներառել պայմանագրի մեջ և Ղարաբաղի ժողովրդի անվտանգության, այդ խաղապարեկելության։ Սա նշանակում է, որ պայմանագրի ստորագրումից հետո ըստ էության Արցախի հայկականության հիերարխիկները շատ թուլանում են։ Ասում եմ, ես պրագմատիկ գործիչ եմ, գիտեմ, որ անկախության օրակարգ չենք կարող սպասարկել, դա աուտոպիա է նույնիսկ վտանգավոր է։ Հայաստանի հանրապետության անվտանգության եւ Շայերի տեսանկյունից, բայց Եկուս Ադրբեջանի գազում Ղարաբաղի ժողովրդի իրավունքների սուբյեկտության Ղարաբաղի Երևանցական խնդիր պայմանագրում դրա ինչ-որ մեխանիզմեր դի Երևան հայտարարությունում չերևում եւ ես շատ մեծ պատավախություն ունեմ որ պայմանագրում նույնպես չի երևալու։ Ինչպես Ստեփանակերտից եկող ազդակները փաստում են մեկ բան՝ մենք դեմ չենք Բաքվի հետ բանակցելուն, բայց պետք է բանակցային լի իրավ լի արժեք կողմ լինենք մի գույս է այս պարագայում Բաքուն եւ Ստեփանակերտը պետք է ինչ-որ փաստաթղթի շուրջ համաձայնություն։ Թե կուս, բայց պայմանագրում դրա մասին հաշտակում պիտի լինի։ Մենք չենք կարող չէ հայ-ադրբեջանական հարաբերությունները կառխավորել եւ տպավորություն ստեղծել, որոնցով հարաբես Ղարաբաղի խնդիր գոյություն չի ունեցել։ Մենք չենք կարող։ Հիմա տեսեք, ինչ վերաբերում է Ստեփանակերտից հիչող ազդակներին, դա այլ չափազանց անիրատես ազդակներ են Ստեփանակերտինը։ Դա նույն բանը չէ, ինչ որ ես ասում եմ։ Ինչոր հնչեցվում է Ստեփանակերտից, ամենևին նույնի չի մասին ես խոսում եմ։ Իրենք Հայաստանի առաջ դնում են երկու խնդիր, որոնք Հայաստանի կարողություններից վեր են։ Իրենք ասում են, եթե խոսքը ամտանգության խորթի Արցախի վերջին հայտարարության մասին է ընդ էք երկու հստակ պահանջ կա Երևանից, որոնց երկուսն էլ բավարարել Հայաստանը չի կարող։ Մեկը ասում են միջազգային ճանաչման հարցը պետք է պահի կորակ արքում Հայաստանի արտաքին քաղաքականության, որը անկարելի է կարողությունների տեսակետից Հայաստանի անիրական մի օրակարգ է, որը ծերելու է մեր պետականության կոլապսին այս պահին հայաստանի հանրապետության երկրորդ խնդիրը որ իրենք դնում են։ Ինչի մասին նաև հենց նոր դուք ասեցիք, ասում են մեզ վերականգնենք մեր մասնակցությունը միջազգային զեվաչափում։ Ահա։ Այսինքն իրենք ասում են վերականգնենք այն ինչ ժամանակին վերացել է Ռոբերտ Քոչանի թեթև ձեռքով, բայց անկեղծ ենենք նույնիսկ մի չէ պատերազմը հայաստանը չի կարողացել այդ խնդիրը լուծել չի կարողացել այս խնդիրը լուծել։ Դրան ձգտել են եւ Սերգե Սարգսյանը, Քոչարյանից հետո, եւ Նիկոլ Փաշինյանը, չէ՞ միջեւ պատերազմը, որովհետեւ Արցախի մասնակցությունը Պանակցային գործընթացում վերականգնեն։ Դա չեն կարողացել լուծել։ Ավելին ասեմ, 2007 թվականին բերվել են մադրիդյան սկզբունքներ, Բորոք արդեն հաստիաց գրված չեն եղել Լեռնային Ղարաբաղին, այսինքն ինքը Մադրիդյան սկզբունքների ներկայացման բան արդեն զրկված է եղել սուբյեկտությունից։ Դա ներկայացվել է Հայաստանի եւ Ադրբեջանի այդ մադրիդյան սկզբունքները։ Եվ մի դիտարկում եմ, հիմա եթե նույնիսկ մի հրաշքով, նույնիսկ Հայաստանը նման խնդիր կարողանալ նույնիսկ վարצאցնել, իրատես լինենք հիմա այն զեվաչափը, որում Ստեփանակերտը պահանջում է իրեն վերականգնել գույքից ունի խոսկսմինսկի խմբի զեվաճապի մասին է հետեւաբար իմ ասածը եւ ստեփանակերտից հնչող 메시ժները բացարձակ տարբեր են արցախի մեր հայրենակիցները պետք է մի բան դիտակցեն այո հայաստանը մաքսիմումը պետք է անի ստեփանակերտ Բաքու յերաշխավորված դիալոգի յերաշխավորված մեխանիզմ ձևավորելու ուղիձեմ։ Բայց դրանից ավել չի կարող Հայաստանը անել։ Նույնիսկ այս խնդիրը չի կարողացել լուծել Հայաստանը դատելով այսօրվա հայտարարությունից եւ Ալիևի իրապարակային հայտարարությունից։ Հայաստանը 30 տարի շարունակ իր լավագույն զավակների կյանքերի գներով գնով արել է առավելագույնը Արցախի անմտանգության ազատության համար։ Բայց այսօր Հայաստանն ինքն է գտնվում վիրավոր խոցված վիճակում եւ մի չերականգնվի, չի կարող իր աշխարհորել Արցախի անմտանգությունը հայկականությունը։ Այսինքն եթե մենք ուզում ենք Արցախը հայկականն է, ոչ թե պետք է դնանք առանց Արցախ չկա Հայաստան քարքախոսը, mm -hmm. որը տնականդ միմտայնություն է այլ պետք է դնենք առանց հայաստանի չկա արցախ բանաձևը դոմինանտի ça նշանակում է որ արցախի մեր քույրերն ու եղբայրները պետք է ամբրոմով մոտենան այս ընթացքին հայաստանն առաջին հերթին պետք է կարողանա վերականգնվել վերականգնել իր ներուժը նոր հետո հոգալ այն խնդիրները որոնց որոնք օբյեկտիվորեն բարձրացնում են էն, արցախի մեր քույրերն ու եղբայրները բարոսունեն ես դուք էլ նշեցիք որ հանդիպումը նախաձեռնել էր Ֆրանսիայի նախագահը եւ ամեն դեպքում ինչ որ հայտարարություն պետք է ընդունվեր կամ ինչ որ հարցի շուրջ ընդհանուր հայտարարի կողմերը պետք է գային արդյոք այս հայտարարությունը նաեւ Ֆրանսիայի նախագահ Մակրոնի իմիջը փահելու եւ ռազմ ժամանակով սրան զուգահեռ հնարավոր էսկալացիաների դեմն առնելու ու ներ ուղված գիտեք էսկալացիայի ընդհանրապես ցանկացած դիալոգ դրական է այնքանով արդեն, որ էսկալացիայի ռիսկերը նվազեցնում է։ Ցանկացած դիալոգ։ Մանավանդ եթե այդ դիալոգը շատ ծուր կողմեր չի ունենում։ Բայց մենք տեսնում ենք այստեղ նաև որ կոմունիկացիաների արցում օրինակ չեն կարողացել գալ համաձայնության այդ մասին Թվիտերի Իրի Ալենյանն էս գրել երբ երկուսներն շատ բացահայտ ասել են որ համաձայնություն չեն յեկել։ Հիմա տեսեք, իշխանով Բաքուն, Պրագից, նայev այսօր Մոսկվայից Ալիևը հետ կգնա այն կանխարգածով ասեմ, կանխարգածով, որ բանակցային օրակարգը կարող է իր հավակնությունների գոնե մի մասը բավարարել եւ պետք չի կրակել։ ես չեմ կարող հստակ ասել, որովհետեւ բանակցային գործընթացը ի վերջո ը ինքնանպատակ չի կողմերի ճյուղականչը հասկանում է տվյալ դեպքում մենք պատերազմին ու ռեսուրս չունենք ավելի շատ ասած ազդրբեջանին է վերաբերվում ինքը պիտի համոզվաս լինի կամ երիաշիկներ ստացած լինի նույն մակրոնից կամ այլ մոդերատորներից որ բանակցային օրակարգով իր հավակնությունների մի, մի մասը բավարարվում է եթե արնավազը նման երիաշիկներ ստացել է կարող ենք ակնկալել որ դեսկալացիա կլինի այսինքն լարվածության թուլացում հակառակ պարագայում այս հանդիպումը ոչինչ չի փոխի մանավանդ որ զուգահեռ մենք հանդիպմանը զուգահեռ Սահմանում լարվածություն կա։ Այսօր առավոտ սահմանին լարվածության բնակիշներն էին։ Հետևաբար, որ առավոտյան ժամը 9-ից հայկական դիրքերի ուղղությամբ բանակցական բանակցություններ է գնում։ Հետևաբար, մեկ հանդիպումից պետք չի շատ մեծ ակնկալիքներ ունենալ, բայց կրկնում եմ, դիալոգի շարունակականությունը իհարկե լարվածության թուլացման կարևոր ազդակ է, նույնիսկ անկախ նրանից, ով է մոդերատորը։ Այստեղ նաև շատ կարևոր է այն միューズ հարցը, որի նոր հհբancı կանրադարձա լարվացությունը շեշտակի կաճի եթե միջնորդական հարթակների միջով մրցակցություն ի հայտ եավ եթե դրանք իշխորի mashtով փող լրացնեն միմյանց լարվացությունը քթուլանա բայց օրինակ եթե մի դեպքում մոսկվայում միューズ դեպքում վաշինգտոնում mm -hmm. կամ բրյուսելում այն միューズ միջտորթի ջանքերից դժգո մնացին բնականաբար այս պարագայում էսկալացիա պետք չի սպասել։ mm. Մենք օրինակ զգում ենք, որ Մոսկվան բավականին կոշտ է արձագանքում արևմտյան նախաձեռնություններին, յուս կողմից չմոռանանք, որ Փարիզից էլ 3 կամ 4 ժամ առաջ հնչել էր մի հայտարարություն, որ Մոսկվայի միջնորդությունը արժունավետ չի։ Հիմա մենք տեսնենք, ընդհանրապես հայկական դիվանագիտությունը պետք է գնա ոչ թե աշխարհակահաղաղական կենտրոնների շահերի հակադրության վրա խաղադրույք կատարելու, որտեղ դա շատ վտանգավոր է, այլ հակառակը մենք պիտի կարողանանք հնարավորինս մեր արտաքին քաղաքական ռեսուրսները մեծացնել տարբեր կենտրոնների շահերի համադրումով։ Առաջ ու ընց բրահայում հանդիպեցին նաև Հայաստանի վարչապետն ու Թուրքիայի նախագահը։ Սա Հայաստանի եւ Թուրքիայի ղեկավարների միջև 13 տարվա, եթե չեմ սխալվում, միջումից է դա, հա։ Ֆուտբոլային դիվանագիտությունից է թե, չի։ Հերթական, հա, հանդիպումներ ասուլիսում Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ կարելի ասել անկեղծորեն հավատում է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը եւ այդ հարաբերությունների կարգավորման կոնտեքստում որևէ նախապայման չի դնում բայց առիթը օգտագործելով ինչպես ավանդաբար Էրդողանը նաև նշում է որ Հայաստանի հետ հարաբերությունների կարկավորումը ուղիղ կապված է Հայաստան-Ադրբեջան <coughs> հարաբերություններով կամ խաղաղության պայմանագրի կնքմամբ այդ խաղաղության պայմանագրի մասին նաև ոչ մի չէ տարեվերջա ժամկետներ նշել Ալիևը սա ինչ է ընդհանրում մենք պետք է նախ Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները parz են, հետո նոր Թուրքիայի հետ քարքավորման մասին բանակցենք, բայց հիմա զուգահեռ են այդ գործընթացները։ Գանկ ունենում։ Գանկ նախ հանդիպում փաստին։ Դա շարքային հանդիպում չի, ըհը, շատ կարևոր հանդիպում է, որովհետև մանավանդ նոեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունից հետո Թուրքիան Ռուսաստանի հետ միասին համարվում են այս տարածաշրջանի ամտанգության համագարկի ամենակարևոր դերակատարները, ամենակարևոր երկու դերակատարները։ Էդեվաբար Էրդողանի այդ հանդիպումը կարող է, այսինքն հայ-թուրքական դիալոգը ավելի շուտ կարող է նպաստել լարվածության թուլացմանը, հաշվի առնելով նաև Անկարայի մեծ ազդեցությունը Բաքվի վրա։ Մյուս կողմից առանց հայ-թուրքական դիալոգի Հայաստանը չի կարող երբեք իր ինքնիշխանությունը սուբյեկտությունը մեծացնել որովհետև դա ամենակարևոր ամենակարևոր ուղությունն է Հայաստանի արտաքին քաղաքականություն դիվերսիֆիկացնելու ուղիճապ։ Չկա ավելի կարևոր ուղություն, քան հայ-թուրքական հարաբերություններն են այդ տեսանկյունից, որովհետև Թուրքիան կրկնում եմ, ռեգիոնի երկու ամենազնծից խաղացողներից մեկն է։ Իհարկե, մենք այնքան նաև չպետք է լինենք, որ այդ հարաբերությունները կառուցենք հայ-ռուսական հարաբերությունների հաշվին դրան բացարձակ նման խոտոր մտայնությունից պետք է դուրս լինենք բայց parz է որ հայ-թուրքական հարաբերությունները մյուս կողմից նպաստում են որ որտե՞ղ ավելի բազմավեկտոր լինի քաղաքականությունը եւ ավելի քիչ լինի կաշկանդվածությունը մի կենտրոնից սա mm. իր հերթին հիմա դերևս ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ era կն հայտ որ հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունները փող կապակցված են այսինքն չի կարող լինել հայ-թուրքական հարաբերությունում առաջընթաց եթե չկանի չկա հայ-թուրք հայ-ադրբեջանական հարաբերությունում ինչ որ բեկումնային կամ շրջադարձային բան ուզում եմ ձեզ հիշեցնել որ ֆուտբոլային դիվանագիտությունը մեծապես տապալվեց այն պատճառով որ Կազանի գործընթացը տապալվեց անժամանակ էր հս խիս փողկապակծված էր mm -hmm. այլ որ սերգ Սարգսյանը կամ թիմակիցները նրա ասում են որ անկեղծորեն իրենք ձգտում էին հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը ես հավատում եմ բայց իրենք շարնակությունը չեն ասում հնարավոր չէ Ղարաբաղի հարցում ստատուս քով ողելով ինչ գնով հա գնալ հայ-թուրքական երկ բանը հարաբերությունների կարգավորման նույն հիերարխիա կա հիմա է չի կարող հայ թուրքական ուրեմն անկարան այսպես միշտ պաուզա կտա թույլ կրակը պահելով հարաբերությունների դիալոգի բանագնասները կա հանդիպեն արգոս նախարարները կա հանդիպեն բայց ինքը չի գնա եյական քայլից եյական քայլիտակ հասկանում են դիվանագիտական հարաբերությունները առաջին հերթին եւ սահմանների բացումը չի գնա այդ քայլերին, քանի դեռ ինքը հստակ ազդակ չի ստացել, որ կամ մոտ է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման պայմանագրի ստորագրումը կամ արդեն ստորագրվել է։ Սա միանշանակ է, եկեք էստեր իլյուզիաներ չունենանք։ Եվ երեք Էրդողանի վերացական հայտարարություններից եթե դուրս գանք, նա հենց այս մասինն է ասել։ Շատ ավելի հստակ ասել է արդեն հանդիպումից հետո երբ որ թուրքական լրատվամիջոցների հետ խոսում էր նամանավանդ հիմա երբ որ ինքը ռեպուտացիան եւ վարկանիշային նյայական խնդիրներ ունի իր եր երկրում իսկ մի ութին ամիս հետո ตุրքիայում ազգահաղաղական <դդդ> ընտրություններ են ինքը երբեք իսկ ինքը ազգայինական էլեկտորատի վրա են խաղում որպես կանոն ինքը երբեք չի գնա այնպիսի քայլի որը կարող է կազմածներ առաջացնել հայ-թուրք-ադրբեջանական դաշնակցային հարաբերությունների վերաբերյալ։ Էդեվաբար, եթե մենք ուզում ենք Թուրքիայի այդ հարաբերությունների կարգավորումը ճիշտաբար դա պետք է ուզենք, որտեղ ինքն իշխան երկիր ենք, պետք է շատ լուրջ մտածենք քաղաքական խիզախություն դրսևորելու եւ Ադրբեջանի այդ հարաբերությունների կարգավորման գնալու, բայց երկու կարմիր գծով Հայաստանի տարածքային ամբողջականություն սակառմիրգից եւ արցախի ժողովրդի լեռնային Ղարաբաղի ինչ որ սուբյեկտության ֆիքսում, որը որպես հայաթապության ոթանք չլինի։ Շնորհակալ եմ դիտարկումի համար, շնորհակալ։ Հարգելի ռուս դիտողներ, զրուցում եի դեմոկրատական այլընտրանքousակցական քաղաքական խորհրդի նախագահ Սուրեն Սուրենյանցին։